ԵԴ-ի եւ ՀԿ-ի հետ համագործակցություն պատկերացնում եք, ասեք հարցը ստամ երեք 10 անգամ ընդհատեցիք։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները լիարժեք պատրաստ են եւ պլան Ա-ին եւ պլան Բ-ին եւ նույնիսկ պլան Գ-ին։ Հիմա ՀԴ-ի եւ ՀԿ-ի հետ որևէ համագործակցություն պատկերացնում եք, թե ոչ, պարոն Փաշինյան, այս փուլում։ Ինչ։ Նրանք հակահեղափոխականներ են, երեք այդպես անվանեցիք։ Նրանց այդ համագործակցության որևէ եզր կա, թե ոչ։ Դե հայ հեղափոխական դաշնակցությունը բազմաշերտ կուսակցություն է եւ չի կարելի մի շերտի գործողություններով դատել բոլոր շերտերի մաս։ Իսկ վարչապետը գործողությունը ձեր կարծիքով ստվերային շարժիչ ուժեր ղեկավարում, թե Ստվերային շարժիչ ուժ Սերժ Սարգսյան Որ դրսից Ինչի որտեղի դրսից Ես չգիտեմ ինձ չէ տակում դա իրենց հարցրեք Իմ կարծիքն այն է որ նրանք նորից սխալվեցին Երբ են Վասյա մեկնելու Ոչ մեկը չի կարծում